բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունում ես ունեմ երազանք, այսպես պայմանական անվանել եմ գերազանցության նախարարություն դարձնելու, որի կարևորագույն նախապայմանը լավ որակյալ թիմի ձևավորումն է։ Մասամբ այդ խնդիրը լուծել եմ, այսինքն այդ դելեգացիան պատվիրակումը վերևից ներքև իրականացվում է բարեհաջող եւ երբ կա թիմ, նաև դու երբեմն կարող ես քեզ թույլ տալ ինչ որ դադար վերցնելու, որովհետև գործընթացները ընթանում են եւ չի լինելու քաոս, ամենը չի քանդվելու, եւ երկրորդ, իսկապես հատկապես մտավոր աշխատանքը քամում է, հոգնեցնում է, եւ ես 18 թվականին շատ ավելի երիտասարդ էի, քան հիմա, ես պիտի խոստովանեմ, որ ուղղակի հատկապես օրվա վերջին հատվածում իսկապես այն մտքերը, որոնք գեներացվում են, այն աշխատանքը, որը կատարվում է, զգալիորեն իր պրոդուկտիվությամբ զիջում է առավոտյան աշխատանքին, ուստի փորձում եմ 8-ից ուշ չմնալ։